Ես հիմա էլ միջոցառում չեմ վարում այդպես, հազվադեպ, որովհետև երկար ժամանակ էստեղ էլ չէի, չեմ կարա ասեմ կներեք։ Երկուսի հետ էլ մտերիմ եմ, երկուսն էլ ինչ շատ-շատ հարազատ մարդիկ են, բայց երևի ավելի շատ Անուշի, որովհետև ավելի շատ այդպես կապը և հոգեպես և հոգեբանորեն, ավելի շատ Անուշի հետ եմ շատ կապված, բայց Սոնային էլ եմ շատ-շատ սիրում իհարկե։ Վերջին գնումը հենց նորմյա ջուր վերցրեցի 150 դրամ։ Ինքը տենց մամա պապա չի ասել, ասելա շողեր ու գրիշը, մինչև հիմա էլ տենց ասում, որովհետև չի ուզում, որ մենք մեծանանք, ասում եմ, որ ես ասեմ մամա ու պապա, դուք շուտ կծերանաք, դրա համար ես ասեմ շողեր ու գրիշը, որ տենց մնաք նույն տարիքին։ Ա, գրիշիկ, ալո գրիշիկ։ Ափսոսում, ոչ մի բանի, տենց առհասարակ չկա մի բան, որ ափսոսեմ։ Մեկ-մեկ տենց լինում է, որ այսինքն դու քո կողքի մարդու համար կամ ընկերոջ կամ հարազատի կամ բարեկամի համար փորձում ես ամեն ինչ անես, մեկ էլ ստացվում է, որ ինքը հետո ինչ-որ մի հատ շատ վատ բան է անում քո հանդեպ, հետո էլ ես մարսում, տենց երևի, որ շատ նվիրվածություն չտաս ուրիշներին, քո կողքի մարդկանց, հա, դիմացինին, երբ պետք է շատ նվիրված չլինել, բայց տանց գլոբալ չկա ափսոսը, որ ինչ բան արել եմ, որի համար ափսոսում եմ, չէ։ Ամենավատ, ես ունեմ շատ-շատ վատ ֆոբիա, վախում եմ հիվանդություններից, երևի դրա պատճառն էլ ֆիլմ ինչն է, ֆոբիա։ Ոչինչ իհարկե։ Ես կոնքի։ Չէ, բայց Սիրանուշն է գրել, այսքանն է, լու։